Հացման խոսքով հանդես կուկա Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ բարոն Արմենակ Աբրահամյան։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի պատգամավորներ, հարգելի կառավարության անդամներ, հարգելի Լիգին վարչապետ, հարգելի Լիգին խորհրդարանի նախագահ, հարգելի Լիգին արտաքին գործոստ նախարար, սիրելի հյուրեր, մենք այսօր միացել ենք Արևմտյան Հայաստանի մարտահրավերներում մասին բաժնվելու, խոսելու, ներկայացնելու, ինչ կսպասի մեզի, ինչպես կսպասի մեզի, և ինչ կգնանք, ինչ տեսակտուզումներ կգնանք ներկայացնել, որպեսի մեր ընտանուր ազգը, որպեսի մեր ընտանուր հայրենիքը պաշտպանված լինի առաջին, որովհետև մենք անվտանգության հարցեր ունենք, և այդպես աշխարհի հայության հետ առաջ գնանք և վերագայնենք ինչպես որ պետք է մեր պետականությունը։ Մենք լուրջ խնդիրի դիմացենք, խնդիրների դիմացենք, և մենք անպայման պետք է այդ խնդիրների դիմաց լուծումները գտնենք, բայց առաջ պետք է այդ խնդիրները շնորհքով ներկայացնենք։ Եհատորա մարքսիզի ավակվեցինք, որպեսի կայլ այլ կայլ ճիշտ հասկանանք ինչ կկատարվի, ինչ է մեր վիճակը, և ինչ տեսակ կոնե Արևմտյան Հայաստանի կողմեն լուծումները ներկայացնենք։ Մասնավորապես, հարգելիներս, ես կուզեի շնորհավորել և շնորհակալություն արտնել մեր եկած Արևմտյան Հայաստանի պատգամավորներ, նորեն կկրկնեմ, Արևմտյան Հայաստանից եկած, նոր եկած մեր պատգամավորները, որ ատկան ճամփորդություններին և այդ ճամփորդություններին այդ մտնոլորտի մեջ և այդ վիճակի մեջ եկան և միացել են մեզ մասնակցելու համար մեր գիտաժողովը։ Կխնդրեմ, այո, զատեն, շնորհակալություն ինձ ձեզի։ Բարոն Ասադուրը, բարոն Հայրը, Սարգիսը, մնացած մեր ընկերները, Միրան Փրկիչնը, որ ինչու հետևեց Միրան, պետք է առջև լայիր, Սիմոնը մեզ հետը, ադե, իսկական Արևմտյան Հայաստանը, ադե, որ և Արևմտյան Հայաստանից, և Արևելյան Հայաստանից, և Թուրսի հայությունից մենք բոլորս միանանք, որպեսի լուծումները գտնենք մեր բոլոր հարցերում։ Ես ինչ թեմայի վրա կուզեի աշխատեմ այսօր և ներկայացնեմ ձեզի։ Բնիկությունը որպես միացման պրագմատիկ, ասենք թե իրական միացմանի գործիքը, իրական միացմանի ուժը, շարժումը, ադոր համար բնիկությունը որպես միացմանի, իրական միացմանի շարժումը։ Դարիների վեր գերձիկները կտարածվին հայության մեջ, հայությանը, որ բավական թուլացել է, մանավանդ ցեղասպանության պատճառով, որպեսի կդրվի գաբը հայը և իր հայրենիքին է։ Պետք է իմանաք, որ այդ գաբը հայը և իր հայրենիքը իմնավորված է բնիկության վրա։ Այդ բնիկությունը, որ մեր ժողովուրդը տասնյակ դարիներ իվեր կարողացավ բախպանել և բաշպանել, լեզվից մինչև իրեն քաղաքգրտությունը կարողացավ ուղագի պաշտպանել։ Գեղձիկները, որ կներկայացվեն և կաշխատին խեղատուրելու համար մեր ամբողջ պատմությունը, անոնք են, որ բերին մեզի մինչև ցեղասպանություն։ Այդ ցեղասպանությունը, որ զոհ ենք անշուշտ, բայց այդ ցեղասպանությունը, պրոսեսը, շարժումը, գաշխատի այսօր
որբեսի հայությունը ինքը իրեն ինքնասպանել իր որոշումը սխալ որոշումներով իր սխալ աշխատանքներով իր սխալներով գերդիկները ուժ դալով այսօր հայությունը ինքը ադպես գաբրի իրեն ինքնասպանության վրա ինչու իրեն ինքնասպանությունը որովհետև հայությունը մինչև այսօրս չգրծավ ճիշտ արդարձևով վերագայներ իրեն պետականությունը մենք ունենք ճգնաժամեր մարտարվերները հիմնավորված են ճգնաժամերու վրա խնդիրներու վրա մենք ունենք պատմության հետ կապված մեր եւ մեր ինքնության հեության հետ կապված խնդիրներ ցեղասպանության անցակորձությունը ատկան այսօր ատ մագարտակ ասավ այսօր որ ցեղասպանության անցակորձությունը կշարունակվի հայության կողմեն ինչպես կշարունակվի հայության կողմեն մեր քիդակցությունը մեր փնիգության քիդակցությունը հայկական գոգնե մեզի ընդունելու համար մեր հեությունը գոգնե մեզի ընդունելու համար որ այդ հեությունը գիմնավորե մեր այսօրվան ամբողջ քաղաքականությունը բայց եթե մենք այդ հեությունը կապված մեր բնիկության մենք չենք ընդունում եթե մենք մեզի կներկայացնենք որպես օջախ որպես ամանք որպես կրոնական փոքրամասնություն որպես չենք գիտեր ինչ տեսակ դարքավիճակը որ ընդհանրապես կապ չունի հայկական պետականության հետ մենք մեզի քայլ ալ քայլ գովուչի չասնենք ունինք օջախներ ամբողջ աշխարհում հայության օջախներ լիքը կան բայց կնշանակե ես ընդեղ կներգաս այդ օջախները կներգասնեն որ մենք միացված ենք կենթոնացվելու համար մեր ուժերը եւ մեր անավորությունները մեր պետականության պաշտպանելու ադպես չէ այդ ամեն մեկ օջախները ինքը իրեն բախման հարցեր ունի եւ խնդիրներ ունի ադոր համար մեկ հատ մարդարվելու մեջ մեկ հատ ճգնաժամը գա պատմության եւ հեության հետ կապված մենք ուրիշ ճգնաժամնալ ունինք մեր դիմացը մենք կխեղաթուրենք մեր պատմությունը շատերը հիմա արդեն տարածված է որի բերդե ցեղասպանությունը հայկական է։ Չէ՞ թե ցեղասպանությունը որպես անցակորդություն հայկական է, իբր թե։ Հայկական չէ ցեղասպանությունը որպես անցակորդություն։ Ամենտեղ տարածված է, որ ցեղասպանությունը կատարվեցավ ոչ Արեմեդյան Հայաստանի տարածքում, կատարվեցավ Անատոլիա։ Ինչ կապ ունի Անատոլիան, ասենք մեր հայրենիքին հետ։ Շատերը եւ ամենտեղ տարածված է, որ Ադանայի եւ Ամիդյան ջարդերը չեն մտնել ցեղասպանության մեջ։ Եվ իբր թե ցեղասպանությունը սկսել է 1915։ Բայց ցեղասպանությունը ընդհանուր մեկաձրակիրմն է, որ մինչեւ այսօրս ուժ ունի մեզի ոչնչացնելու համար, որպեսզի մեր պետականությունը չստեղծենք, չվերագայնենք, որպեսզի ամբողջ հայությունը ինքը չգրնա ինքը իրեն շնորհքով պաշտպանե աշխարհի դիմաց։ Այո, շատ կարևոր է, որ Թուրքիան ճանաչի ցեղասպանություն։ Հայերու, ոչ հայկական, հայերու ցեղասպանություն։ Բայց գիտեք, որ ոչ մեկը չդիմեց Թուրքիա, որ ճանաչի ցեղասպանություն մինչև 2011։ Ոչ մեկը, ոչ մեկ այդ հայ, ոչ մեկ այդ գազմագերբություն ոչ մեկանալ բեդություն մեր մեջ եթե գան չդիմեցին Թուրքիա որ ճանշնա ցեղասպանություն եթե դիմեցին խնդիր չի գա ինձի ցույց տվեք ապա ցույց եք մեկ հատ նամակ մը ցույց տվեք ուղված կամ նախագահի Թուրքիա կամ արտաքին գործոստ նախարարին որ հայությունը եւ ինչ անունով
դիմեց ադ ուժը, որ հայությունը դիմում է ձեզ, որ ճանաչեք ցեղասպանություն։ Մեկ խոսքով, մենք գաբրինք գերձերին մեջ և ֆոկուսներուն մեջ։ Ոչ մեկ անգամ ճիշտ, ըստակ, իրական քայլ չենք ընելու։ Եվ ադոր համար է, որ մենք գտնվենք այսօր այդ վիճակին մեջ, որ ենք։ Ուրիշ, Արևմտյան Հայաստանի հայությունը չի գա։ Հիմա ես չեմ գիտեր ձեր պապիկի, ձեր ծնողների արմատները, բայց իբր թե մենք չգանք։ Մենք չգանք կամ մենք իրավունք չունենք մեզի ներկայացնել որպես Արևմտյան Հայաստան ժողովուրդ։ Մենք առաջին մենք գանք որպես Արևմտյան Հայաստանի հայ, և երկրորդը մենք իրավունք ունենք պաշտպանել մեր իրավունքները։ Այդպես չէ, որ բոլորը իրավունք ունեն աշխարհում, մինչև անասունները կամ գենթանիները իրավունք ունեն իրենց իրավունքները պաշտպանել, մենք որպես հայ, որպես Արևմտյան Հայաստանի հայ, որպես Արևմտյան Հայաստանի բնիկ հայ, մենք իրավունք ունենք մեզի պաշտպանելու, մեր իրավունքները պաշտպանելու համար, և այդպես գազմագերբեցին ամեն ինչը, մեզի բաժնվելով տարբեր օջախներով, ամանքներով, գրոնական փոքրամասնությունների տեսակներով, որպեսի մենք դանրապես, որպես Արևմտյան Հայաստանի հայ գոյություն չենք ունենա։ Ինչ ֆոկուսներն են։ Եվ մենք չենք ընդունի։ Մենք գսենք, մեր ինքնությունը գիտենք։ Մենք գիտենք որտեղից ենք բոլորը։ Հայաստանի անդրամբետության ներս 60-70% Արևմտյան Հայաստանից եկած զավակներն են։ Մեր պատմությունը, մեր մշակույթը, մեր ամեն ինչը, մեր հոգին այստեղ նստած է։ Եվ նույնիսկ Արցախի ազատագրման շարժմանի առաջին պատերազմի ժամանակ մենք մտել ենք Արցախ Արևմտյան Հայաստանի շունչով, երկերով։ Մենք մտել ենք Արցախ, որովհետև գիտենք և մինչև այսօր գիտենք, որ Արցախը Արևմտյան Հայաստանի մազգը կազմն է, Արցախը մեր հայրենիքն է։ Այդպես բան չէ, որ մենք անպայման պետք է հիմնավորենք Արցախի կարգավիճակը սովյետի պայմանագրին վրա։ Մանավանդ, որ այդ պայմանագիրները պայմանավորվեցին ոչ լեգիտիմ քաղաքական ուժերի միջոցով։ Ինչու մենք այստեղ կամ այնտեղ կամ ամենտեղ օրտակործում ենք, գործակցենք գերձ իմքերը մեր իրավունքները պաշտպանելու։ Եթե գերձ իմքերը գործակցենք մեր իրավունքները պաշտպանելու համար, կնշանակե, որ սա ինքնասպանությունն է։ Եվ մենք չենք հերթալու այդ ինքնասպանության ճանապարհով։ Մեր ասարակության ճգնաժամին մեջն է։ Այո, մենք ակսոր ենք։ Այդ ակսորությունը այդպես եղավ, մենց մաս հայությունը ակսոր է, մյուս մաս հայությունը ներկա է հայրենիքում։ Մեր ակսորությունը այդպես եղավ, ինչու դարձանք սփյուռք։ Մեկ մաս մեր մեջ, ինչու դարձան սփյուռք։ Ինչ կնշանակի սփյուռք մեզի համար, Արևմտյան Հայաստանի համար։ Արևմտյան Հայաստանի համար, ասեմ ձեզի, պատասխանեմ ձեզի, գա ներսի հայերը, որ այստեղ ներկա են, և գա թուրսի հայերը, բայց նույն են, դարբերություն չի գա, սփյուռք այս ական, նայեք, այստեղի քաղաքականության մեջ շատ անգամ գխոսին Հայաստանի Հանրապետության, Արցախ և Սփյուռք։ Ավասար ձևով գտնենք բեդությունը և մի տեսակ ամանքի կարգավիճակը, որ ոչ պատմություն ունի, ոչ ինքնություն ունի, ոչ չենք գիտեր ինչ ունի։ Նույնիսկ եթե այսօր այդպես հիմա օսանքներ կան, որ գսեն անպայման Սփյուռքը պետք է գազմագերվի և պետական որևէ ձևով կարգավիճակը ունենա, ուզած չուզած, այդ նույն Սփյուռքի հայությունը Արևմտյան Հայաստանի զավակներն են։
Ինչու պիտի առանձնացնենք մենք որպես Արմենիա Հայաստան, ինչու պիտի առանձնացնենք այդպես գոչված սփյուռք հայությունը, որ մեր սփյուռքը չէ, մեր հայ ուղղակի մեր հայրենագիտներն են, որ իրավունք ունին մանավանդ Արմենիա Հայաստանի քաղաքացիությունը ստանալ, ինչպես այսօր Արմենիա Հայաստանի ներկա ապրող մեր հայությունը։ Մենք չենք անջատելու մեկը մյուսից։ Պետք չէ մեկը մյուսին անջատել։ Մենք պետք է ճանապարհները գտնենք բոլորս միասնելու համար։ Այո, ադոր համար է, որ մենք տարբեր օջախներով, տարբեր քաղաքարներով, տարբեր հարցերը ունենք մեր դիմացը, մեր ասարակությունը չկտաժամին մեջն է։ Բաժնված է, պատրաստ է։ Եվ այդ բաժամունքը, որ կա մեր մեջ, գոհնե ամիջապես մեր թշնամին։ Ամիջապես։ Ադալ պետք է նշված լինի։ Որովհետև թշնամին հակառորդին ինքը պետք ունի այդ բաժանումը մեր մեջ։ Ինքը պետք ունի իր նպատակը, իր ծրագիրը, ծրագիրները իրականացնելու համար։ Եվ ինքը ամիջապես կօգտվի։ Բայց ինչու մենք, ինչ կա մեր մեջ, որ մենք մեզի բաժնվենք։ Մենք այդպես հարց չունենք, բայց որ մեկ բան կա, դու կար գիտեք։ Ինչ որ դու կզգաք ձեր մեջ, այսօր իմա, ես էլ կզգամ։ Նույն մարմին են, նույն են։ Գրդապատա է, որ անհասկացողություններ կան մեր մեջ։ Բայց նորմալ է, մեր մեջ դար, ամեն մեկ աննադի մարմինի մեջ դար այդպես անհասկացողություններ կլինեն։ Ադոր համար, ինչ որ կմտածեք, ինչ որ կզգաք, ինչ մենք բոլորս Արմենիա Հայաստանի հայության մասին է խոսքը, մենք նույն աղբյուրների ջուրը խմեցինք, նույն սարերով մտտեցինք, դարիներ, տասնյակ դարիներ, հարյուր դարիների վեր։ Անշուշտ օտարության մեջ ապրելով, ուրիշ ազգացումները մտան մեր մարմինին մեջ, մեր ընդհանուր ազգի մարմինին մեջ։ Բայց եթե խոր կմտածենք, կուսումնասիրենք, կտեսնանք, որ այդ օտար ազգացումները կամ մեզ մեն են գալիս, կամ այդ ազգացումները մենք կգնանք չեզոքացնել, ինչպես որ կուզենք, խնդիր չունենք։ Ընդհանրապես խնդիր չունենք։ Եվ որպես փնիկ մեկ հատ ատկանիշն ունենք։ Ինչ որ կմտածենք, կիրականացնենք։ Խնդիրը որտեղ է։ Ճիշտ մտածելն է, ճիշտ որոշելն է։ Բայց հայը իր ընավորություն ունի իրականացնելու։ Եթե հայը իր ընավորություն ունի իրականացնելու, ինչու մենք չի պիտի պաշտպանենք Արմենիա Հայաստանի հայության իրավունքները կամ Արցախի իրավունքները։ Ինչու պիտի մեր ընդհանուր պետական օրակարգից մեկս մյուսից անջատենք, որ մինակ լինի, չեմ գիտեր, Երևանյան Հայաստանի։ Չլալատես։ Մենք ունենք քաղաքական ճգնաժամները, դժվարությունները։ Ատկան քաղաքական դժվարություններ ունենք մեր մեջ, որ այդ գեղձիկները դարձել են ազգի նպատակներ։ Ինչ որ գեղձիկներ կան, դարձել են լուրջ մեր մոտ խնդիրներ եւ նպատակներ։ Օրինակ դամ ցեզի։ Մեծամասնություն շատ էր ասենք դե։ Ասենք որ 1988-ը սկսել ենք մեր շարժմանը այստեղ։ Մենք միացումով սկսել ենք, չէ՞։ Ինչպես եղավ, որ մի քանի տարի հետո Արցախի անկախության օրակարգը մեջտեղ եկավ։ Ինչպես եղավ այդպես բան։ Եթե մենք միացած ենք, եթե մենք ազգ ենք եւ մենք պատրաստ ենք պաշտպանելու մեր պետության ամբողջականությունը, ինչպես եղավ, որ Արցախը պետք է անկախանա։ Եթե Արցախը պիտի անկախանա ինչից? Հայաստանից կամ Ադրբեջանից։ Եթե Արցախը գուզե անջատել կամ անկախանալ
Հայաստանից մենք համացանք չենք։ Մենք մեր օրակարգում այդպես բան չի գա։ Իմացեք։ Եթե Արցախը գուզե անկախանա բացի Հայաստանից, կնշանակի որ ինքը կգտնվի այսօր ուրիշ երկրի մեջ։ Մենք պիտի հաստատենք այդ թիրքը։ Մենք պիտի հաստատենք, որ այսօր Արցախը կգտնվի ուրիշ երկրի տարածքի վրա։ Մենք չենք հաստատելու, չենք կոչելու։ Մենք չենք, ինչու կարևոր է դիգին սենատրիսի մասնակցությունը այսօր։ Ինչու։ Որովհետև դիգին սենատրիսի ռապորտներին, իրենց գրուպան, իրենց խումբը, ռապորտներին, որտեղ հիմնավորում են, որ անպայման Արցախը պետք է ունենա իր կարգավիճակը առանձին։ Գիտեք ինչի իման վրա հիմնավորում են, Ֆրանսիա հիմնավորում են այդ ռապորտը, այդ դիտորդությունը, Սովյետի պայմանագրերի վրա։ Հիմա գներեք, ես քանի անգամ բացատրեցի իրենց, Ֆրանսիա, որ 70 տարի դեմ էին Սովյետի, այսօր հիմա հիմնավորում են Արցախի կարգավիճակը Սովյետի պայմանագրերի վրա, այդ ամեն ինչ կբացվի։ Edge al edge ամեն ինչ պիտի փանանք, որովհետև աշխատեցան։ Եվ այդ իման վրա, այդ աշխատանքի իման վրա, մենք շուշվա մեր փախիստականերուն ենք, մենք թատ բացինք Եվրոդադարանում։ Արևմտյանը մեր փախիստակաները մեզի տիմեցին Արևմտյան Հայաստանը, որպեսի թատ բանանք և այդ թատը բացինք։ Ասենք թե ինչու համար։ Առաջին, կոնե մեր բադիվը պաշտպանելու համար, կոնե ցույց տալու, որ մենք որպես հայ չենք ընդունում ինչ որ կատարվեցավ իրավանական դաշտում։ Երկրորդը, այդ թատի ինչի իման վրա հիմնավորվածա, չի հիմնավորված Սովյետի պայմանագրերու վրա, այդ թատը հիմնավորվածա մեր ընդհանուր պետականության ճանաչմանի վրա, որը ստացել ենք 1920-ին։ Եվ մեր առայալ իրավարար վճիրը, անշուշտ, և Սևրի վրա։ Սևրը, ատոր համար գսեմ քաղաքական ճգնաժամ դա մեր մեջ, Սևրը մեկը գսե Լոզանը փակեց Սևրը, գերծ, որովհետև նույն պետության ստորակրողները չեն, և ինչ-որ մեջը գա Լոզանին հետ կապված, կապչունի ամենշաբես Սևրի հետ կապված։ Երկու, Սևրը չի իրականացվեց կամ չի վավերացնեց, ասեմ ցեզի, մենք կար այդքան հեռու չենք իրավանական պատետից, ինչ է պատահել Սևրի հետ կապված, դիմեցին հույները, որ համիչ, նայցեք ինչպես անգիզ գխոսիմ ձեզ հետա, թիմեցին հույները, որ պատերազմ շառնագեն Թուրքիայի թիմաց ազայնայուր կսան, ունիսին կսանը հինգը, Թուրքյան պատետ ներգայասնեց, որ անշուշ գրջանշնը Հայաստանը, բայց մինակ Բատումի Հայաստանի մասին է խոսքը 10,000 կարագուսի կիլոմետրը, պատերազմը շառնագվեցավ հույներու կողմեն, Սուրտանը ստիպված կանչեց իր սուվերեն ինքնիշխան խորհուրդը, որոշելու համար, որ անպայման պետք է Սևրը ստորագրվի։ Սուլտան որպես Օսմանյան կայցության սահմանադրության մեջ, Սուլտանը անպատասխանատու է, ինքը իրավունք չունի ոչ մի պաստաթով ստորագրելու։ Ադորավար ինքը գտիմ է վիզիրը, որ վիզիրը էրտա ստորագրե։ Կնշանակե ինչ, Սուրտայի ռամանով վիզիրը կնա գնած ստորագրելու, Սևրը Թուրքիո կողմեն վերացված աշնակիրը է, ոչ ստորագրված մինակ, վերացված։ Ադոր համար մենք կգտնվինք այսօր պատերազմին մեջ, որովհետև Թուրքիան գիտի, որ ինչ պարտականություններ ունի և ինչ պատասխանատվություններ ունի հայության դիմաց, և ինքը այդ վիճակի մեջ այսօր մենք այդ վիճակին մեջ կգտնվենք։ ուրիշ բան կա, պետք է հասկանաք, որ
իրավարար վճի ամիջապես որ Wilson-ը ստորակրել է չի ներգրավված աշխարհում սպասեցին քիչը որ ասկնան ընտանուլ բոլշևիկական վիճակը սպասեցին այդ վիճակը որպեսզի արդեն ներգրավեն որ այդպես իրավարար վճիը ստորակված է երկրորդ պետք է իմանան որ առաջին պետությունը որ ճանցավ Taşka Hayastan, Harem Medyan Astan, Rusastan ne? Tek demperi kesan inne azaynalı dasını yok. Dekretov. Ad dekrete ay sor. Ki katnevi entanur Rusastani sakmana rutyan meç. Esente inç. Menk taşka gisner unink. Amende. Patsi Türkiye ve Azerbaycan. Menk betke lezuner katnenk. Amen megi het. Որպեսի ճիշտ ներգրավենք, ճիշտ իմնավորենք ամեն մեկի պատասխանատվությունները։ Վերցնենք Ֆրանսիա։ Ես խնդիր չունիմ ներգրավելու։ Ինչ կատարվեց Ֆրանսիա։ Ֆրանսիա շատերը գրեցին նույնիսկ Ֆրանսիայի մեջ, որ Ֆրանսիան չի իրականացնեց դամ չի վավերացնեց Սևրի տաշնակերը։ Բայց Ֆրանսիա Սևրի տաշնակերի իմաման վրա ստացել է մանդատներ Սուրիա Քիլիգիա մինչև Լիբանա պատասխանատվության իր պատասխանատվության տակ ինչպես որ Գրան Բրիտանիա ստացել է մանդատը Իրաքի համար Մեսոպոտամիայի համար առանց Սևրը այդ պատասխանատվությունը չեն կարող ստանալ եւ անոնք այդ պատասխանատվության իման վրա մեր հայրենիքին հետ կապված սկսել են արևդուրն է հատորամար իմացեք այստեղ գտնվին անձեր որ պատրաստ են եւ աշխատին մինակ եւ մինակ Արմենիա Հայաստանի հայության ըստ ընդանուր հայության իրավունքները պաշտպանելու համար մենք ունենք դնդեսական եւ ֆինանսական ճգնաժամ ամեն ինչ բացենք խնդիր չի կա այո հայությունը Իմա, եթե բեդություն ենք, եթե Արմենիան Հայաստանը բեդություն է եւ բեդություն է։ Բայց հայությունը չի մասնակցի այդ բեդության ապահովմանը։ 70-100 տարի ի վեր հայությունը Արմենիան Հայաստանին հետ կապված ոչ մի հարգ վճարում, դուրք վճարում, ոչ մի ցեվով չի ապահովում այդ բեդությունը։ Ադորամար պետք է աշխատենք, որպեսի ամեն մեկ հայ, ամեն հանց ասկնա ինչ պարտականություններ ունի այդ պետության հետ կապված, Արևմտյան Հայաստանի հետ կապված։ Եթե ինքը գուզե ընդանուր Հայաստանը պաշտպանել, ինքը պետք է ասկնա ինչ պատասխանատվություն ու պարտականություններ ունի Արևմտյան Հայաստանի հետ, եւ Արևմտյան Հայաստանը հիմա ուզած չուզած Բեդությունը պետք է ունենա համապատասխան հնարավորություններ իրականացնելու համար իրեն ամբողջ ճարակերները։ Շատերը գսեն արեմեդա հայերենը գործված լեզու է։ Օրինակ, բայց Տոբրոս չունենք մենք այդ լեզուն պաշտպանելու համար գործվածը որ գոմ են։ Եթե հայությունը արեմեդա հայերենը չի պաշտպանելու եւ բախտավոր ենք որ Ադես մարալիբես ուժեղ անձեր ունին որ ամեն ինչ գնեն լեզուն պաշտպանելու համար բայց մարալիբես անձերը քանի կան իշքան կան այսօր աշխարհում որ գրնան ներգրավել բարձր մագարտակով արեմեդա հայերենը մեկ հատ օրինակ վերցեցի եթե մենք չենք ստեղծել համապատասխան դպրոցներ, համապատասխան դասեր, որպեսի մեր լեզուն պահպանեն։ Ինչու մենք պիտի ուրիշի վրա ուսերը տնենք, որ անոնք մեր լեզուն գործված է։ Մենք ենք ինքնասպանող այդ լեզուն։ Օրինակ մներ։ Ադորամար դենդեսական իմաստով, հիմա մեր մշակույթը Հայաստանում ովևէ ցեվով բախտանված է ովևէ չափով բայց ամեն օր գործովենք մեր մշակույթի մաս բայց ատկան մեզ է մեր մշակույթը որ ովևէ ցեվով չափ մգա որ բախտանված է
Եվ Թուրքի հայությունը եւ նույնիսկ այսօր Արևմտյան Հայաստանի հայության մեր պատգամավորները գուկան այստեղ մեր մշակույթից աղբյուրից համը ազգա։ Որովհետեւ մյուս կողմը Արևմտյան Հայաստանի կողմը մեր մշակույթը ովևէ չափով լավ կոտրած է, լավ սխմված է։ Ադորամար իրենց գալը այստեղ շատ կարևոր է մեզի համար, որովհետև անոնք կալ գտեսնան, որ կա հայկական մշակույթ, օջախներ կան այստեղ, որ հայկական մշակույթը կպահպանվի եւ կգրնան, սնվեն եւ անդեղ տեղափոխեն մեր մշակույթը, որպեսզի անդեղ մեր մշակույթն ալ դարածվի, ուժեղանա եւ անոնք հասկանան, որ անոնք կան մեզի պես է ունին հայկական մշակույթ, բայց չեն գիտեր ճիշտ է կամ սխալ։ Պատկեր մը չունին ճիշտ այո որն է։ Է իրենց գսեն ճիշտ այո է, որ օրինակ քրիստոնյա է։ Եթե գուք աս այստեղ, եթե հայ գուզես քեզի ներգրավես, պիտի նախորդ քրիստոնեությունը ընդունես։ Բայց ադպես ադ քայլը ունելով մենք անջատում ենք մոտ 20 միլիոն հայ։ Մեզ մեր երբ գսեմ ինքնասպանությունի մասին կխոսեմ, մենք մեզի կինքնասպանենք։ Ինչու? Որովհետև չունենք համապատասխան մեխանիզմները ընդունելու համար մեր ընտանուր ժողովուրդը, մեր միլիոնավոր հայերը, որ ամեն տեղ կան, մինչև Սուրիա, մինչև Դերձոր, այսօր մենք ունենք 2 միլիոն արաբացված հայեր, որ ընդանուր, եթե գերտանք ասենք, քանի հայ կա Սուրիա, գսեն 60,000։ Ինչ 60,000։ Մեկ քիչ հալեպ, քիչ գամշկի, քիչ կեսա։ Այդպես բան չի գա։ Մենք, որպես Արևմտյան Հայաստան, պետք է մտածենք համապատասխան քաղաքականություն, ոչ կերձավոր քաղաքականություն, համապատասխան քաղաքականություն ընդունելու համար մեր ամբողջ հայությունը։ Եթե մենք չենք գնել որպես ցեղասպան փրկված ցերունդներ, կնշանակե, որ մենք կշարունակենք մեր ցեղասպանությունը։ Այդու համար գրոնը ոչ եւ գրոնը եւ գուսակցությունը ոչ մի ճանապարհ մնե վերակայնելու համար մեր ինքնությունը։ Բայց մենք կգնանք վերակայնել մեր ինքնությունը մեր մշակույթի վրա, ճանապարհը գա։ Մեր անցյալի վրա, մեր բնիկություն վրա։ Ինչ է բնիկության ատկանիշը, որն է։ Ձեր մեջ ինչ կա, որ հադուկ է։ Կգնամ օգնեմ ձեզ։ Բայց դուք էլ պետք է աշխատիք ձեր վրան ճիշտ բացելու եւ հասկանալու ձեր մեջ այդ ատկանիշը, որն է, որ դուք հադուկ եք։ Ամեն մեկը գսեր։ Բայց իմացեք, այդ հադուկ ատկանիշը գաբունի ձեր բնության հետ, գաբունի ձեր խողի հետ, գաբունի ձեր սարերու հետ, ձեր անդառներուն հետ, որովհետեւ դուք այդ ամեն ինչի հետ կգնաք խոսել, կգնաք գապը ունենալ եւ կգնաք համապատասխան պատասխանները ստանալ։ Ձեր բնորանը ձեզի հետ ուղագի կապ ունի։ Այդ է հայի ատկանիշին ամենեն կարևոր գետը։ Մի դեսեք ինչպես գիրեք։ Առաջին Արցախի պատերազմը շատ օգնեց ինձ իմանալու համար ասեմ ամենից։ Առաջին պատերազմը, առաջին պատերազմը Արցախի, մենք եկանք բանակ ստեղծելու։ Բանակ ստեղծելու ինչու համար? Մեր անվտանգություն եւ մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Արևմտյան Հայաստանի հայությունը, որը եկավ այստեղ դարայելու համար, չեկավ անջատելու համար Արցախը կամ չեմ գիտեր ինչ։ Եկել ենք մենք միացնելու համար ամեն ինչը։ Մնալով սարերում, շապատներով, ամիսներով, մենք զգացինք ինչ կապ ունենք մենք եւ մեր բնորանը։ Մենք եւ այդ բնորանը մեզի օգնեց մեր թիմադրությունը ուժեղացնելու համար։
ինչու փածսեվով այդ քաղնիկը գսեմ ծեզի որովհետև ուրի ժողովուրդները ովևէ մեկը տոլլա ճունին այդ հավուրտները որ մենք ունենք այստեղ ճունին ադորավար թուրքը չի կարող այն ներգրավել որպես փնիկ ադորավար ինքը կգանչի ալբանացիները գսեն դուք մի բան արեք որպեսի մենք արդեն այստեղ մտություն մստացել այսեք իրենց տակտիկան իրենց մարդարարությունը Այս մեն բացաբերով ներգրավելով մինչև մագը մենք աշխատենք հիմա դերյակը մեր բնիկությունը լրիվ աստատված է ինչու արցախի հայությունը ինքը չի ներգրավում որպես բնիկ պաշտոնաբես կսեմ ոչ ամեն մեկ ընտանիքը ինքը գիտի իր արմատը բայց պաշտոնաբես ինչու չի ներգրավում ինչու արմենիան հայաստանի հայությունը այստեղ չի ներգրավված այստեղ որպես բնիկ Ինչ կա Մյուսարից աղբյուրը եւ այստեղի աղբյուրը ինչ տարբերություն ունի Ոչ մի տարբերություն չունի Ադորամար ադորամար այդ ճգնաժամը պետք է ներգրավեն ծեզի ինչպես մենք գրնանք մեզի որպես մարդարվեր ինչպես մենք գրնանք աշխատանք մտանենք Նպատակները ըստակ են Նայեք ինչ ըրին Այսինքն Թուրքի հայերը ովևէ քաղաքական ուժը ոչինչ 1987-ը աշխատեցան որպեսի Եվրոպարլամանտը ճանաչի ցեղասպանություն։ Մինչև այստեղ մենք խնդիր չունենք։ Եթե Եվրոպարլամանտը գուզի ճանաչնալ ցեղասպանություն, մենք խնդիր չունենք հայերի ցեղասպանություն։ Լավ։ 1915-ից մինչև 17-ը այդ ժամկետներու վրա գխաղան նույնիսկ շատ բողոքելու բաներ ունի կսելու չենք լը չենք ասել գլերեն բայց ամիջապես օդված երկուսը գիտեք ինչ կրված է բայց հայերը ոչ մի իրավունքներ չունին ովևէ բանջներ ներգրավելու այսօրվան Թուրքիայի դիմաց ասենք թե մեր հայրենագիտները բախտանում են գբախտանեն մեկ հատ որոշ քաղաքական որոշում իրավանական դեսանգյունին ոչ մի ուժ չունի քաղաքական որոշում որ այո ճանաչված է ցեղասպանության եվրոպայի կողմից բայց հայերը ոչ մի բանջար չունին իրականացնելու ներգրավելու այսօրվան Թուրքիա ինչ խաղեր մենք այսօր ավելի ուժ ենք տալիս ցեղասպանության ճանաչման եւ մեր ապական որպես ազգ որպես պետություն որպես ադուցում որպես ամեն ինչը մենք չենք ընդունում եւ պիտի գրվենք եւ պիտի գրվենք որպեսի ցույց տանք որ մենք այդպես որոշում չենք ընդունում չենք ընդունում չի գա դես բան որ մեր իրավունքները պիտի զիջեն մեր իրավունքները պիտի զիջեն ցեղասպանության ճանաչմանի դիմաց Ինչու մեր իրավունքները չեն դիջելու հիմա պիտի ասեմ ձեր։ Նույնիսկ Ալիևը որ ինքը կներգրավեցնե այսօրվան իրեն անձակորձությունները, իրենց անձակորձությունները ապահովելու համար Ալիևը ինչ գսե։ Գսե որ Ադրբեջանը մեջ գտնվին Զանգեզուրը, Սևանի գեսը եւ այլն։ Այդ քարտեսը 10000 քառակուսի կիլոմետրի քարտեսը գիտեք ինչ քարտեսն է դերյակեք շուշտ Բաթումի պայմանագրի քարտեսն է որ Թիֆլիսի ազգային խորհուրդը ստորագրել է թուրքերուն Մենք դիտյո ընդունենք այդպես բան չենք ընդունելու Ադրբեջանը գործել իմնավորել իր բոլոր անձակորձությունները այդ քարտեսի վրա Բայց մենք ինչ կպատասխանենք Ադրբեջանին։ Մենք ինչ կպատասխանենք Ադրբեջանին։ Մեր գարմիր քիզը որտեղ է։ Ախր մենք Ադրբեջանն էլ է Օսմանյան կայսրության հետ ստորագրել այդ պայմանագիրը, միայն մենք չենք։ Եվ ատոր համար նրանք պնդում են այդ տարածքները։ Մենք դրա մասին չենք խոսում, չենք փորձում հակադարձել ինչ որ բանով, խոսելով ինչ որ քարտեզների մասին 18 թվականին եւ չգիտեմ ինչի։ Ես ո՞ գիտեմ ինչի մասին, բայց խոսողները չգիտեն, ցավոք սրտի։ Այո։ Ադորամար եւ ճիշտ է։ Ադորամար
մեր ընտանուր քաղաքական ճգնաժամը գտնվի մեր մեջ։ Մենք չենք գիտեր, մենք ինչ կուզենք պաշտպանել, իրականության գիտենք, հա, ամեն ինչ հստակ է։ Բայց ասարակության մեջ հստակ չէ։ Մեր մոտ հստակ է։ Մենք կպաշտպանենք մեր պետության ամբողջականությունը, իմանալով և սահմանները, և ամեն ինչը։ Բայց ասարակության մեջ հստակ չի։ Եվ ասարակությունն է, որ կդարձե սուտ քարտեզները, Ալիևի որոշումները կամ Ալիևի երազները, մեր ասարակությունն է կդարձե այդպես բան, ցույց տալով, որ ահա մենք գիտենք հիմա, այսեք մի բան գիտենք։ Բայց ոչ մեկ անգամ, ոչ մեկ անգամ մենք չենք ներկայացնում, ոչ մեկ անգամ մենք չենք ներկայացնում մեր ուզածը և մեր իսկականությունը։ Մեկ խոսքով և բիրի ամպոպ եմ ածևով, որովհետև ունինք շատ պանասխոսները, մենք ընտանուր ճգնաժամին մեջ կգտնվինք, որովհետև մենք մինչև հիմա գույմա ճիշտ որոշումները չներկայացնեցինք, որովհետև մենք մեր ուզածը ճիշտ ճեվով չներկայացնեցինք։ Եվ չներկայացնեցինք և մեր ասարակության համար, և ընտանուր օդարներուն դիմաց չներկայացնեցինք, ադոր համար օդարները չեն գիտեր ճիշտ իրականության, ինչ կուզեն հայերը, օդարները չեն գիտեր։ Մեր աշխատանքն է, որպես Արևմտյան Հայաստանի համագարկ, այդ ամենին շնորհքով պատրաստել և պատրաստեցին, և ճիշտ ձևով ներկայացնել ասարակության և օդար երկիրներում, որպեսի ճիշտ հասկանան հայության ուզածը և ինչ իմաստ վրա հայությունը պիտի դիմադրություն ներկայացնի իրենց իրավունքները պահպանելու համար։ Շնորհակալություն և գներեք, եթե շատ խոսեցա։